people here with Kevin in the room and have left him a comment. If you don't have quite any questions, Իմ երեխաների մանկությունը խլեցի։ Այդ նկարը, որ Ռոբերտ Քոչարյանը դուրս է եկել և բոլորը Facebook-ով հիանում էին, իմ 15 տարեկան թվանասը ծովին հայրն են նստած լիներ, դո 10 տարի հետո գար, ես էլ սենց փակել էի իմ օրը։ Ես ուզում եմ գիտեմ, ով պիտի պատասխանի, եթե դպրոցում բան արինի, ձիրետ կնա պատասխանի, մանկապարտեզում բանի չէ, եթե դա մեր գրավին նախագահն է, ով պիտի պատասխանի։